Հաջորդ ելույթը Աննա Կոստանյան։ Ցավոք սրտի ազգային ժողովի դահլիճի կենտրոնական եւ ձախաթևյան հատվածը լավագույնս նկարագրում է այն անհանդուրժողական մոտեցումը, որ իշխանությունն ունի քննադատությունների հանդեպ։ Եվ քանի որ վարչապետը այս ամբիոնից եկավ, խոսեց վերջին իրողությունների վերաբերյալ, փորձելով մեկնաբանել, բայց ել ավելի շատ հարցերի տեղիք տվեց իր ելույթով, ես կուզեմ նաև որոշակի հարցերի անդրադառնալ իմ ելույթում։ Ինչու է պարբերաբար Ադրբեջանի նախագահը խոսում Զանգեզուրի միջանցքի գործընթացն արդեն սկսելու մասին, իսկ հայկական կողմը լծված է անընդհատ այս գաղափարը հերքելուն, որ չկա եւ չի էլ կարող լինել նման երևույթ։ Մենք սկսում ենք արդեն մտածել, որ փաստորեն թշնամական երկրի նախագահին ավելի շատ կարելի է հավատալ, քան սեփական երկրի իշխանություններին։ Հիմա այս գործընթացում համաձայնագրի, ավելի ճիշտ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետով նախատեսված եւ Ալիևի կողմից վկայակոչած միջանցքը ինչ է ենթադրելու, սրա մասին խոսեք, որովհետեւ հասարակության շրջանում լայն հակադրություններ են առաջանում այս հարցի շուրջ։ Արդյոք այս ճանապարհի նկատմամբ վերահսկողության որոշակի սահմանափակում լինելու է թե ոչ։ Ի վերջո, որոնք են հայկական կողմի մոտեցումները այդ 9-րդ կետի պահանջների կատարման համատեքստում։ Եվ ըստ մեր դիրքորոշման ճանապարհը վերահսկելու են հայ թե ռուս սահմանապահները։ Կամ միգուցե լինելու է համատեղ վերահսկողություն։ Սրանք հարցեր են, որոնք չունեն պատասխաններ, եւ այս հարցերը օր-օրի ավելի շատ են խորանում եւ թեժանում հասարակության տարբեր զանգվածների մոտ։ Լինելու են արդյոք մաքսային եւ սահմանային անցակետեր, ֆիքսվելու է արդյոք մարդկանց եւ բեռների մուտքը Հայաստանի Հանրապետության տարածք, դրանց ելքը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Վարչապետը անդադ պնդում է, որ մայիսի 12-ից սկսած process-ում եւ այդ մասին նաեւ իդեպ այսօրվա կառավարության նիստի ժամանակ է խոսել, աշխատել են շատ թիմային մթնոլորտում, այս process-ներում տեղի ունեցող բանակցությունների շրջանակներում, բայց չգիտես ինչու բանակցությունների կարևորագույն կոմպոնենտը ապահովող արտաքին արտաքին գործերի գերատեսչությունը հայտարարում է, որ տեղյակ չի գործընթացից ու շրջանառվող փաստաթղթից։ Հասկանում եք, սա մարազմի հասնող իրավիճակ է, այդպիսի իրավիճակ եք ստեղծել դուք։ Ասում եք, ինչպես կարող է արտաքին գործերի նախարարությունը տեղյակ չլինել այդ փաստաթղթից, երբ որ վարչապետին եւ նրա աշխատակազմին այդ փաստաթուղթը հասել է արտաքին գործերի նախարարության խողովակներով։ Սա արդյոք խնդիր չէ, սա կառավարման լուրջ բացթողում չէ, երբ որ ենթակա գերատեսչությունը հայտարարում է մի բան, իսկ վարչապետը մեկ այլ բան։ Կառավարության նիստում էլ ասում եք շատ բարիդրացիական եւ գործընկերային թիմային մթնոլորտում բանակցություններ են ընթանում եւ դրան մասնակցում է արտաքին գերատեսչության ղեկավարը։ Սրանով հակասում եք ինքներդ ձեզ եւ այն պնդումը, որ դուք թիմային եք։ Հիմա գամ կոռեկտ չեմ համարել հրապարակել փաստաթուղթը վարչապետի կողմից արած արտահայտությանը։ Կներեք, իս ժողովրդին հոգեխանգարմունքի մեջ պահելը կոռեկտ է, մարդկանց վերջին նյարդերը պրկելը կոռեկտ է, տեղեկատվական վակուումի մեջ ու անպատասխանատու հերքում կամ չգիտեմ հաստատումները անելը կոռեկտ է։ Ինչ եք ուզում, սպասում եք, որ ժողովուրդը դուրս գա ու պատերազմ պահանջի։ Սա նորմալ երևույթ է, թե ոչ։ Ցանց սպրտած փաստաթղթի վերաբերյալ վարչապետը ասում է, դե գիտեք, փաստաթղթի աջ վերևի անկյունում հավելված ռուսերենով приложение բառը ըստ երևույթին նշանակում է, որ այն նոյեմբերի 9-ի հայտարարության հավելված է։ Ըստ էության սա էլ է մարազմի հասնող երևույթ, ինչպես կարող է վարչապետի աշխատակազմը կամ վարչապետը չիմանալ, արդյոք դա հավելված է նոյեմբերի 9-ի հայտարարության, թե լրիվ ուրիշ կարգավիճակ ունեցող նոր փաստաթուղթ է։ Եվ այն էլ այն պարագայում, որ բազմիցս վարչապետը ինքը
ինքն իր կողմից պնդել է, որ այս փաստաթղթին, նկատի ունեմ նոյեմբերի 9-ի հայտարարության փաստաթղթին կից որևիցե այլ փաստաթուղթ կամ հավելված գոյություն չունի։ Իդեպ ես եմ հարցում արել արտաքին գործերի նախարարությանը, վարչապետի աշխատակազմին եւ ստացել եմ պնդումներ, որ ոչ գոյություն չունեն նման փաստաթղթեր։ Հայտարարում եք, հավաստում եք, որ հնարավոր է մենք էլ մեր կողմից առաջարկներ անենք այս փաստաթղթին, դե հարգելի գործընկերներ, եթե այդպիսի բան կա, էլ ինչի եք սպասում, որ ժողովրդի մեջ լարումը մեծանա, բանը բանից անցնի, հույզերը թեժանան, նոր դրդված խոսեք, ժողովուրդ, խոսեք ժողովրդի հետ, այն ժողովրդի հետ, որի քվեն ստացել եք եւ խոստացել, որ լիարժեք պետք է նրան շահը ներկայացնեք։ Ադրբեջանցի 200-ից 500 զինծառայողներ մուտք են գործում ապօրինի, հատում են Հայաստանի Հանրապետության սահմանը, մեր կողմից հերիք չէ, ռեակցիա չկա, պատասխանատվության ենթարկվողներ էլ չկան։ Ինչ է սա, եթե ոչ անիշխանություն, ամենաթողություն կամ չգիտեմ ինչի անուն ուզում եք տվեք, կամ ընդհանրապես որևիցե կանխատեսում, կանխորոշում չկար, որ Գարնան Ձնհալի հետ այդ հատվածից հնարավոր է ներխուժում լինի Ադրբեջանի կողմից։ Ուր է մեր հետախոզությունը, ուր են պատասխանատվության կանչվելու ենթակա պաշտոնատար անձինք չկան։ Սա հերթական անգամ հուսալքում է մեր ժողովրդին։ Իդեպ հիշեցի, որ իշխանության կողմից այս ամբողջ ընթացքում, ինչ սկսել են GPS-յան ապօրինի սահմանանշումներ, իշխանության որևիցե մի ներկայացուցչի կողմից չեմ լսել երբեք, որ բաց տեքստով հայտարարեն, որ GPS-ով ապօրինի սահմանանշում է տեղի ունենում։ Ինչու։ Հարց է, իրավունք ունի այս հարցը գոյություն ունենալու, թե ոչ։ Պարոն Փաշինյան, հուսով եմ լսում եք, այստեղից խոսեցիք եւ հարցրեցիք, արդյոք մենք ուզում ենք երկաթուղային ապաշրջափակում, թե ոչ։ Ուզում ենք մենք Ադրբեջան մտնենք, բայց չենք ուզում Ադրբեջանը մտնի մեր տարածքով։ Կներեք, իսկ դուք ասել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, թե այդ Ադրբեջանի մտնելը կամ մեր Ադրբեջան մտնելը ինչ երաշխիքներ է տալու մեր քաղաքացիներին։ Մեր քաղաքացին ապահովագրված լինելու է անսպասելի երևույթներից, մեղմ եմ ասում երևույթներից, ինչ երաշխիքներ կան անվտանգության առումով, կամ ընդհանրապես ում հետ եք կոնստրուկտիվ խոսում, կոնստրուկտիվիզմի մասին, այն երկրի հետ, ով մինչև օրս դեռ չի վերադարձրել գերիները եւ նույնիսկ չի էլ հայտարարում, թե որքան կան։ Ինչի մասն է խոսքը։ Այն երկրի, որը ամեն օր սահմանային տարբեր հատվածներում ոտնձգություններ է անում, փորձելով ահուսարսափի մթնոլորտ ստեղծել մեր քաղաքացիների շրջանում, որ ցույց տա, այ խելոք մնացեք, եթե մի բան այն չարեցիք, մենք մտնելու ենք ու ձեզ ոչնչացնենք։ Վարչապետն էլ անդրադարձ կատարեց սահմանի ողջ երկայնքով զանգվածային ծեսկրտուքներ լինելու երևույթին, մեր գործընկերներից մեկի պնդմանը, որ փորձել են նսեմացնել մեր զինվորներին։ Մեր հարգարժան գործընկերներից մեկն էլ չեն ֆիքսելով, ասում էր, բա խոսեք, որ դա 1-2 ժամանոց տեսանյութ է։ Կներեք, ինչ էիք ուզում դրանով ասել, ում շահն եք պաշտպանում, ում մասին եք ուզում այստեղ վկայակոչել, հա հետո ինչ եղել է 1-2, կարար 4 ժամանոց տեսանյութ լիներ։ Դա չի նշանակում, որ պետք է մենք դա դրոշակ դարձնենք եւ փորձենք այսպես ինչ-որ աներևույթ օտար երկրի շահը պաշտպանենք։ Այսօր, քանի դեռ դուք լծված եք տարբեր տեղեկություններ հաստատելուն կամ հերքելուն, Ադրբեջանի տխրահռչակ նախագահը նախատեսում է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրել, հայտարարելով, որ Հայաստանը պետք է ճանաչի Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Եվ այսքանը բավարար է, որպեսզի մենք, ինչպես խորհրդանական, այնպես էլ արտախորհրդանական բոլոր ուժերը եւ մեր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները պնդեն, որ դուք չունեք այն վստահությունը, որի հիմքով հայտարարում եք, թե Հայաստանի Հանրապետության համար 100%-անոց
պայմանավորվածություններ եք ձեռք բերել եւ դրա ապացույցը ներողություն, բայց հունիսի 20-ին կայանալի կարտահերթ ընտրություններն են։ Շնորհակալություն։